Բարի լույս, սիրելի հայրենակիցներ, Կոտայք հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում Բարի լույսը, այսօր աշնանային գեղեցիկ արևոտ օր է, և ես վստահ եմ, որ դուք եք լավ տրամադրությամբ արթնացել, միացել եք մեզ, իսկ մենք պատրաստ ենք պահպանել այդ լավ տրամադրությունը և ինչու չէ նաև ավելացնել, դե ինչ, սկսենք։ Դեկտեմբերի 11-ին ամերիկյան հայկական թանգարանում կբացվի Արշիլ Գորկի համայնքի ու կապերի վերաիմաստավորում խորագրով ցուցահանդեսը, նվիրված ամերիկյան աբստրակտ էքսպոզիցիոն հիմնադիրներից և 20-րդ դարի ազդեցիկ նկարիչներից մեկին։ Ցուցահանդեսը ներկայացնում է, թե ինչպես է Գորկին փրկվելով հայոց ցեղասպանությունից և բնակություն հաստատելով ամերիկյան Watertown-ում ձևափոխել արդի արվեստը։ Բարեգործական հիմնադրամի կողմից հովանավորվող ցուցահանդեսում կներկայացվեն նկարչի 25 աշխատանքներ Whitney ինստիտուտի և Ելի համալսարանի և Հայ առաքելական եկեղեցու արևելյան թեմի հավաքածուներից։ Շատ գործեր մինչև այժմ երբեք չեն ցուցադրվել հանրության կողմից, հայտնում են ամերիկյան ինստիտուտից։ Իսկ գիտնականները կանգնել են հիասքանչ և շփոթեցնող երևույթի առաջ։ Մոտ 650 միլիոն լուսատարի հեռավորության վրա գտնվող գալակտիկայում սև խոռոչը ոչնչացրել է միաստղ բոլոր ընդունված պատկերացումներին դեմ գնալով։ Սև խոռոչը ոչ միայն կուլ է տվել աստղին գալակտիկայի կենտրոնից դուրս, որտեղ սովորաբար գտնվում են նման հսկա մարմինները, այլ նաև ամիսներ անց արձակել է երկու հզոր էներգետիկ հոսք։ Գիտնականների համար լիովին անսպասելի ժամանակահատվածում, երբ աստղը հայտնվում է հսկայական սև խոռոչի ձգողական դաշտում, սկսվում է ձգվել ու մասնատվել, դառնալով պինդ ձգողական ուժերի զոհ։ Նման երևույթները հայտնի են որպես տարալուծման ալիքներ կամ համեմատաբար սովորական են տիեզերքում։ Աստղի մասնատման ժամանակ ազատվում է հսկայական քանակությամբ էներգիա, իսկ դրա մնացորդները ձևավորվում են փոշու ու գազի սկավառակ խոռոչի շուրջը։ Գիտնականները ենթադրում են, որ ռադիոալիքները առաջացել են այն պահին, երբ սև խոռոչից արտանետված նյութը բխվել է շրջակա գազին, առաջացնելով հզոր հարվածային ալիքներ, սակայն մնում է առեղծված, թե ինչու այդ հոսքերը այդքան ուշացումով են արձակվել։ Այժմ սա թափառող հսկան կարծես խառնաշփոթ է տարածում իր նոր միջավայրում, ոչնչացնելով իր ճանապարհին հայտնվող անպաշտպան աստղերին։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին առաջարկում եմ ընդմիջենք, դիտենք տեսահոլովակ, վերադառնանք և ես արդեն կներկայացնեմ մեր այսօրվա զրուցակցին։ Բարի լույս եմ մաղթում նրանց, ովքեր նոր են միացել, շատ լավ ժամանակ եք միացել, որովհետև մեր հյուրը արդեն տաղավարում է և սիրով կներկայացնեմ արդեն նրան։ Երևանի Կոստանդին Օրբելյանի անվան արվեստի դպրոցը տարիներ շարունակ հանդիսանում է մշակութային կրթության կարևոր օջախ Հայաստանում։ Հիմնադրված լինելով արվեստի տարբեր ուղղություններ զարգացնելու նպատակով այն կրթում է նոր սերնդի ստեղծագործական անհատների։ Դպրոցը կրում է հայտնի կոմպոզիտոր, դիրիժոր Կոստանդին Օրբելյանի անունը, արտահայտելով մեծարանքը նրա արվեստի և մշակութային ժառանգության հանդեպ։ Այստեղ ուսուցումը համատեղվում է պրոֆեսիոնալ մոտեցումը ջերմիջավայրի հետ, նպաստելով սովորողների թե մասնագիտական, թե հոգևոր աճին։ Իսկ դպրոցի մասին այսօր կխոսենք Երևանի Կոստանդին Օրբելյանի անվան արվեստի դպրոցի թատերական բաժնի ղեկավար ռեժիսոր մանկավարժ Մարիա Գասպարյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ հրավերի համար։ Մենք ենք շնորհակալ մեր հրավերը ընդունելու համար։ Մարիա ջան, բայց մինչև մեր բուզ զրույցը անցնելը կցանկանայի մեր ավանդական հարցով սկսել։ Սովորաբար ինչպես է սկսվում ձեր առավոտը, ձեր օրը։ Իմ օրը սկսվում է սուրճով, քանի որ աշխատանքը կեսօրից է, առավոտյան զբաղվում եմ իմ գործերով, կեսօրից արդեն անցնում եմ բուն աշխատանքին, դպրոցում, սաների հետ, տարբեր խմբերի հետ և այսպես բուռն գործունեություն ենք վարում ստեղծագործական միջավայրում։ Երբ է ստեղծվել Կոստանդին Օրբելյանի արվեստի դպրոցը և ինչ առաքելություն ունի այն։ Արվեստի դպրոցը արդեն շուրջ 50-ից ավել տարվա պատմություն ունի, իսկ մայստրո Օրբելյանի անունը կրում է 18 թվականից, առաջ ուղղակի անուն չի ունեցել, վերանվանվել է, այսպես արդեն 50-ից ավել տարվա պատմություն ունի։ Կազմված է տարբեր բաժիններից, ինչպես բոլոր արվեստի դպրոցները, մենք ունենք ստեղնաշարային բաժին, լարային բաժին, ազգային նվագարանների բաժին, հարվածային,
փողային, ուզում եմ հիշել բոլոր բաժինները, որ ոչ մեկը բաց չթողեմ, վոկալ երգեցողության բաժին, որտեղ արդեն ուղղվածություններ կա, դասական վոկալ, հայ ավանդական երգեցողություն եւ էստրադային երգեցողություն, նաեւ կերպարվեստի բաժին, պարային բաժին, երևի թե չեմ ոչ մեկը չեմ բաց թողել, հարվածային բաժին երևի թե ասեցի եւ թատերական բաժին։ Իսկ երեխաները ամենաշատը որ ուղղությամբ են հետաքրքրված եւ որ դասերին են ամենաշատը հաճախում։ Գիտեք, տարբեր են երեխաները, դե այսօր ավելի շատ երևի թե երեխային գրավում է կերպարվեստը, պարը, բայց նաև մեծամասնությունը հաճախում են գործիքների, որովհետև այդտեղ արդեն պետք է տանը պարապել։ Դա ավելի դժվարին աշխատանք է, իրենք կրթում են դիսցիպլինա եւ դրա համար մի քիչ կան երեխաներ, որոնք ծուլանում են եւ գնում են մի քիչ այլ թատերական թեկուզ ոլորտում, պարզ է որ տանը մենք դասապրոցեսին միայն մասնակցում են դպրոցում, տանը այդպիսի աշխատանք չունեն, միայն տեքստերն են յուրացնում, իսկ այն երեխաները, ովքեր արդեն գալիս են գործիքներին են պիտի տիրապետեն, այնտեղ արդեն մեծ աշխատանք է տարվում, որովհետեւ բացի նրանից, որ գործիքին ես տիրապետում, գնում ես շատ կարեւոր մի առարկայի, որը սոլֆեջոն է, նաև երգչախմբի, եթե մի գործիքի տիրապետում է, անպայման անցնում է ընդհանուր դաշնամուր, այսպես, այսինքն ոլորտը շատ ծավալուն է, դպրոցից բացի իրենք պիտի կարողանան իրենց մեջ այդ կրթել այդ ամեն ինչը, որպեսզի կարողանան ավելի պրոֆեսիոնալ լինեն իրենց գործում։ Իսկ ինչպես է այնտեղ ուղղությունը, եթե երեխան ընտրում է օրինակ թատերական բաժինը, միայն թատերական բաժնի դասերին է հաճախում, թե նաև կարող է օրինակ ընտրել եւ այլ դասերի նույնպես հաճախել։ Եթե ընդունվում է թատերական բաժին, հաճախում է միայն թատերական բաժնի առարկաներին, այնտեղ մտնում է բեմական խոսք, ռիթմիկա, բեմական շարժում, այս ամեն ինչը որ անցնում ենք թատերարվեստի ոլորտում, բայց եթե երեխան հետաքրքրված է նաև այլ առարկայով, այսինքն մենք իմ սաների մեծամասնությունը ոչ միայն ինձ մոտ են սովորում, այլ նաև սովորում են վոկալ բաժնում, լարային բաժնում, հարվածային բաժնում, կերպարվեստի բաժնում, երեխան կարող է ընտրել մի քանի բաժին, այդ հնարավորությունը ինքը ունի եւ սովորի մի քանի բաժնում, արդեն այդտեղից իր ուղղվածությունը ինքը կընտրի, որը որ իրեն հետաքրքիր է։ Այսպես, այդ առաջներում ես ձեզ ասեմ, որ այդ տենդենսը չկար եւ երեխաները, ովքեր որ հաճախում են երաժշտական դպրոց, այն ժամանակ արվեստի դպրոց մենք չունեինք, նրանք միայն մի բաժնում էին սովորում, այսինքն եթե ընտրել է լարային բաժինը, սովորում էր լարային բաժնում ու այդ ուղղվածությամբ շարունակում էր կամ չէր շարունակում։ Հիմա ընտրությունը ավելի լայն է, այսինքն այսօրվա մեր երեխաներին այդ ընտրությունը տրված է եւ իրենք կարող են տարբեր բաժիններում իրենց ուժերը փորձել։ Եթե ունեն այդքան ժամանակ։ Ես հասկանում եմ այսօրվա երեխան դպրոցում նույնպես շատ ծանրաբեռնված է եւ դպրոցից հետո ես գիտեմ, որ շատերը ասում են հոգնում ենք եւ այլն, բայց եթե երեխան մի քանի բաժիններում է սովորում եւ այդ ամեն ինքը կարողանում է հասցնել, հավատացեք, որ դա իրեն հետագայում, այսպես ասած, կոփում է։ Իսկ որ տարիքից են երեխաները հաճախում, որքան ժամանակ է տևում դասերը եւ ինչպես է նաեւ դասապրոցեսը ընթանում, միայն դասախոսությունը եւ պրակտիկ դասեր նույնպես լինում են։ Ամբողջը պրակտիկ դասեր են մեծամասնությունը, որովհետեւ արվեստի ոլորտը հենց պրակտիկ դասերի հիման վրա է հիմնված։ Կոնկրետ իմ բաժնի մասին, եթե ես խոսեմ, հաճախում են հիմնական, եթե ընդունվում եմ հիմնական բաժին, 6 տարեկանից մինչև սեպտեմբերի 5-ն է մեր դիմումների ընդունելությունը, դրանից հետո եթե ուզում են ցանկանում են, այսինքն ուշացրել են դիմումը 6 տարեկան երեխան, ինքը կարող է գեղագիտական բաժնում սովորի, իսկ նաև գեղագիտական բաժին ընդունում ենք ճիշտն ասած 5 տարեկանից, բայց ունենք նաև 4 տարեկան սաներ, որոնք շատ են ուզում եւ եթե երեխան ցանկություն ունի լինել այդ process-ում, մերժել չեմ կարող ուղղակի ես։ Դա իմ բաժնի մասին եմ ասում, բայց ընդհանրապես ընդունելությունը 6 տարեկանից է սկսվում, ունենք 5-ամյա կրթություն եւ ունենք 7-ամյա կրթություն։ Եթե երեխան ավարտում է որևիցե բաժին, եթե ցանկությունը շատ մեծ է շարունակել
էլի ուժերը փորձել, ուզում է գա արվեստի դպրոց, նա արդեն կարող է սովորել, բայց արդեն գեղագիտական բաժնում։ Վճարը մեր հիմնական բաժնում 8000 դրամ է, ինչպես բոլոր արվեստի դպրոցներում, այսպես։ Իսկ դասապրոցեսները ինձ մոտ այդպես գիտեք ժամային, եթե ես անում ես ներկայացում, մի քիչ ժամային գրաֆիկի մեջ կոնկրետ մտնել, ասենք 45 րոպե կամ 1 ժամ դասապրոցեսի մեջ, դա շատ բարդ բան է։ Ավելի երկար պետք է աշխատել, կախված է ըստ այն ամեն ինչի, ինչը որ ես կկարողանամ հասցնել ժամ, ժամ ու կես, լինում է արտաժամյա, այսպես ասած, կիրակել են գալիս մեր ժամից ավել, որպեսզի կարողանանք հասնենք, եթե ունենք ինչ-որ ներկայացում կամ մի ինչ-որ բանի պիտի մասնակցենք։ Իսկ ժամերը տարբեր են, 30 րոպե, 45 րոպե ըստ նայած առարկայի։ Մարիա ջան, իսկ երեխաները որպեսզի ավելի պրակտիկորեն կարողանան իրենց սովորածը կիրառել, ինչ միջոցառումների են մասնակցում, այդ դրա մասին նույնպես խոսենք։ Շատ լավ հարց տվեցիք, ուրեմն տարվա կտրվածքով բոլոր բաժինները մասնակցում են եւ համայնքային, եւ հանրապետական, եւ միջազգային մրցույթ փառատոնների միջոցառումների, որտեղ համայնքում շատ միջոցառումներ ենք մենք ունենում, մենք շատ ակտիվ կերպով դպրոցը իր բոլոր բաժիններով մասնակցում է եւ մեր սաները գրավում են բավականին լավ ուրեմն արդյունքներ։ Այսպես եւ դա շատ կարեւոր մի process է ուսումնական այս ամբողջ ընթացքում, որ երեխան բացի նրանից, որ իր դպրոցում, ասենք մենք շատ ենք ունենում դպրոցում համերգներ, տարբեր միջոցառումներ, բայց երբ դպրոցից դուրս է ու ինքը իր հասակակիցների հետ սկսում է մրցել, դա միայն լավ արդյունք է տալիս երեխայի հետագա զարգացման համար, արդեն ինքը իրեն ավելի լավ է սկսում ճանաչել իր ուժերը, եթե ինչ-որ բանում թերացել է, սկսում է աշխատել, որպեսզի ավելի առաջ գնա։ Ես շատ ողջունում եմ այդ մրցույթ փառատոնները, իհարկե երբեմն դա սա երեխաներ են, երբեմն դա կարող է մի քիչ այլ կերպ ազդել երեխայի հոգեբանական վիճակի վրա, բայց դա էլ է եւ ծնողի եւ մեր մանկավարժների ոնց որ ասած առաքելությունը, որ իրեն կարողանաս բացատրես, որ սա միայն այն մի ինչ-որ մի բան էր, որը քեզ, եթե դու չես հաղթահարել, ուրեմն դու պիտի էլ ավելին, ոչ թե հուսահատվես եւ հետ կանգնես, ասես, ուրեմն ես երևի լավ չէի, որ չգրավեցի, ասենք, առաջին տեղ կամ չգիտեմ Grand-Prix, ոչ, դու շատ լավն ես, ուղղակի դու պիտի մի քիչ ավելին աշխատես, այսինքն դու պետք է մրցես միայն քեզ հետ, որպեսզի մյուս տարի ավելի լավ լինես, քան այս տարի։ Այդ երեխաների մեջ հիմնականում, երբ որ մասնակցում են տարբեր մրցույթների, այն հաղթողի զգացումը կա, որ նրանք պետք է հաղթեն եւ պարտվելուց հետո ծանր են տանում։ Այդ հոգեբանորեն ինչպես եք նաեւ դրանց հետ աշխատում, որ պարտությունը նույնպես հաղթանակ է։ Դա շատ բարդ եւ ամենօրյա աշխատանք է, որովհետեւ երեխայի հոգեբանությունը, մանավանդ մեր ժամանակի երեխայի, մի քիչ այլ է։ Բոլորը ուզում են լինել հայտնի։ Բոլորը ուզում են, որ իրենք հեռուստատեսությամբ Երևան, որ իրենք ինչ-որ ֆիլմերում նկարահանվեն, իրենց թվում է, որ հենց եկան, ուրեմն արդեն ես իմ ոլորտի մասին եմ էլի ասում, ուրեմն իրենք պիտի միանգամից ինչ-որ, չգիտեմ, գործունեություն վարեն եւ այդ ամեն ինչը ասենց միանգամից պիտի լինի իրենց կյանքում, բայց այդպես չի։ Ես իրենց բացատրում եմ, որ ամեն բան իր ժամանակին է, դուք պիտի նախ եւ առաջ շատ սովորեք, կարդաք, շատ մեծ տեղ եմ տալիս կարդալուն եւ ծնողներին էլ եմ միշտ ասում, որ զբաղվեն այդ ամենով, որ երեխան ընթերցանությամբ զբաղվի, դիտեն շատ ֆիլմեր, հաղորդումներ, երաժշտություն լսեն, լավ երաժշտություն, որովհետեւ մեր դասապրոցեսները կոնկրետ թատերական բաժնի անցնում է շատ այսպես երաժշտության ներքո, բոլոր անգամ վարժանքները արվում է երաժշտության ներքո, որովհետեւ իրենք արդեն այս տարիքից իրենց ականջը կարողանա լսել լավ երաժշտություն, որակյալ երաժշտություն, այն ոչ ճիշտ, ոչ այդքան մաքուր հնչողությամբ երաժշտությունը տարբեր են իրենք։ Սա հենց այդ ամենում մեր գործը հենց կայանում է, որպեսզի իրենց այս միջավայրում կարողանանք մեծացնել։ Երեխաները գալիս են շատ սիրով,
մնացած բաժիններում էլ են սիրով հաճախում եւ ընդհանրապես արվեստը իրանով հենց այն ուժը ունի, որ ապրեցնում է եւ այսօրվա երեխային դա շատ անհրաժեշտ է։ Այո, երբ որ խոսում ենք հայտնի դառնալու մասին, որ երիտասարդները հատկապես միայն թատերական բաժինը ընտրում են նրա համար, որ անմիջապես հայտնի դառնան, նկարահանվեն տարբեր ֆիլմերում, հեռուստասերիալներում, եւ այդ ժամանակ նրանք նաեւ ընտրում են շատ հեշտ ճանապարհներ, օրինակ շատ մարդիկ նաեւ ասում են դա ինքնուս էլ կարող է լինել, մեր մեջ կարող է լինել եւ նաեւ ինչ-որ տարբեր քասթինգների մասնակցելով միանգամից այնպես է ստացվում հայտնի են դառնում։ Այս կողմից դուք դրական է դա թե նաեւ բացասական ինքնուս կարող է լինել։ Գիտեք ինչ, շատ անվանի ռեժիսորներ, երբ որ ֆիլմեր են նկարել ժամանակին, իրենք պրոֆեսիոնալ դերասանների հետ չեն աշխատել, իրենց պետք է եղել տիպաժներ։ Եվ աշխատել են եւ շատ հաջողված ֆիլմեր կան այդպիսի, որոնք մեր դասական կինեմատոգրաֆի մեջ են մտել, բայց այսօրվա այդ տենդենսը, որ կարելի է չունենալ բազա, բայց գնալ եւ նկարահանվել, դա դրական չի ազդում մեր երիտասարդության վրա։ Ինչ ուզում է լինել, եթե դու լցված չես եւ դու կրթված չես, դու կարող ես խաղալ, շատերը կարող են։ Հիմա ինչ որ այս արվեստի տեսակն էլ է մի քիչ իր արժեքը, այսպես ասեմ, կորցնում, դու կարող ես խաղալ, բայց ամեն դեպքում, եթե դու չիմանաս են ոնց ասեմ, այս ամեն այն մանրուքները այս մասնագիտության, հավատացեք, դերասանը երբ որ ինքը կարդացած չի, դա բեմում երևում է, երբ որ ինքը իր մասնագիտությանը մակերեսորեն է տիրապետում, դա միանգամից երևում է, ակնհայտ է դա։ Դրա համար ես միշտ ասում եմ, որ ամեն ինչ սկսվում է թատրոնից, իհարկե թատրոնը եւ կինոն դրանք տարբեր ոլորտներ են, բայց դերասանը եթե թատրոնում խաղացել ու այն որ ասում է թատրոնի փոշին իրեն կպել է, արդեն ինքը ամենտեղ կարողանա իրեն դրսևորել։ Ես կարևորում եմ այդ կրթությունը, որովհետև դա շատ անհրաժեշտ է, որպեսզի բացի նրանից իրենք ինչ կստանան, ասենք ակադեմիական կրթություն կստանան, թե չեն ստանա, իրենք պիտի իրենք էլ աշխատեն իրենց վրա։ Սա ավելի կարևոր է, քան Փառք Աստծո հիմա մենք այն ժամանակաշրջանում ենք ապրում, որ ունենք լայն հնարավորություն աշխարհի տարբեր, ես չգիտեմ, այնպիսի մարդկանց մաստեր կլասներ, նաև որ ես ձեզ ասում եմ, իմ ժամանակ դա չկար։ Այդ հիմա իրանք ունեն այդ հնարավորությունը։ Մենք նաև ֆիլմերի դիտումներ ենք անում, անգամ Փելեշյանի տարվա եղանակներն ենք, այսպիսի ֆիլմեր ենք էլի նայում, որպեսզի իրենք կարողանան այդ ամենի մեջ է լինել։ Սա շատ կարևոր մի բան է, որ կրթվեն, ինքնակրթվեն եւ շատ նայեն, շատ կարդան, որպեսզի եթե նմանատիպ կաստինգների էլ կմասնակցեն, չլինեն այսպես էլի մակերեսային եւ բոբիկ։ Իհարկե 5 տարեկան երեխային չի վերաբերում, մենք ավելի որ արդեն սանը դառնում է դեպի պիտի գնա թատերական ինստիտուտ կամ քոլեջ, ես այդ սաների մասին եմ խոսում ու իրենց հետ շատ եմ դրա մասին խոսում, որ եթե դուք չկարդաք, եթե դուք ձեր վրա չաշխատեք, դուք չեք կարող ես կլինեք այս մասնագետ։ Հիմա ցավոք սրտի բոլորը կան այս մասնագիտության մեջ, բայց մեկը դա երևում է պրոֆեսիոնալ մարդը ձեզ կտեսնի, որ դուք դատարկ եւ բոբիկ եք։ Իսկ այս ամենին անդրադառնալով որքանով կարող ենք ասել, որ Հայաստանում թատեր արվեստը եւ կինո արվեստը զարգացած է մեր երկրում, թե նաեւ կարող ենք լճացել է։ Ոչ միայն Հայաստանում, ես կասեի, որ հիմա ամբողջ աշխարհում կա ինչ որ գիտեք, մենք այն ժամանակներում ենք, որ հիմա հեծանիվ չես հորինի։ Այսինքն այն ամենը ինչ որ եղել է, շատ բաներ է ստեղծվել, շատ լավ ֆիլմեր, շատ հիանալի ներկայացումներ, երաժշտության ոլորտում հիանալի ստեղծագործություններ են գրվել։ Հիմա ես տեսնում եմ այսպիսի մի ինչ որ sense ոնց ասեմ, այդ բանը որ գնում է սրտի աշխատանքը որ գնում է, հիմա մի քիչ sense ինչ որ sense իներտ բան կա, ու դա միայն մեզ մոտ չի, դա ինձ թվում է համատարած է։ Չգիտեմ, գուցե ինչ որ մի բան է պետք, որ այս ամեն ինչը sense սպորտ կա եւ մենք էլի վերելք ունենանք, գիտեք, ես շատ կուզենայի, որ մենք ունենանք նորից, չգիտեմ, կլինի այդպես կոմիտասներ, Արամ Խաչատրյաններ, հասկանում եք,
ժամանակը տվել է, այս ժամանակը թե ինչ կտա, ես չեմ կարող ասել, բայց դեռ ես տեսնում եմ, չէ, մենք լավ ներկայացումներ բեմադրվում են, ֆիլմեր էլ են նկարվում, լավ մասնագետներ շատ ունենք, բայց երևի թե ժամանակի հետ է կապված, որովհետև հիմա ամբողջ աշխարհում է այդ լճացումը, հասկանում եք, արվեստը մենք միշտ պիտի մարդուն բարձրացնենք արվեստի մակարդակի, ոչ թե արվեստը իջացնենք այսօրվա ցավալի այս մակարդակին, տենց սա է մեր միսիան։ Իսկ ձեր դպրոցում սովորող աշակերտներ ունեք, ովքեր որ ձեզ մոտ սովորելով արդեն հասել են մեծ հաջողությունների, հիմա նկարահանվում են կամ խաղում են այլ ներկայացումների մեջ։ Ունենք սաներ, որոնք Թատերական ինստիտուտ ընդունվել են, քոլեջներ ընդունվել են, դեռ ներկայացումների մեջ այդպես չեն խաղում, բայց հույս ունեմ, որ կխաղան։ Հա, ունենք։ Ես կարծում եմ, որ ապագա կունենան իրենք։ Իսկ երբ որ խոսում ենք, որ ֆիլմեր ենք դիտում, տարբեր ներկայացումների եք գնում մասնակցում, լինում են այդ մաստեր կլասների ժամանակ լինում է, որ այլ մասնագետներ պրոֆեսիոնալ գան եւ իրենց փորձով կիսվեն։ Այդպիսի դասեր ունենում եք։ Հա, ուրեմն մենք ունենում ենք կոնկրետ թատերական բաժինը, բայց ոչ միայն թատերական բաժինը, այլ ընդհանուր դպրոցը միջոցառումներ, որ անում հանդիպումներ ունենում ենք։ Իհարկե ունեցել ենք, օրինակ Մարտին Վարդազարյանը այցելեց մեկ անգամ հանդիպում ունեցանք շատ հրաշալի, հենց մուլտֆիլմերի երաժշտության մասին խոսեցինք եւ ծանոթացրեց այդ ամբողջ իր ստեղծագործություններ, շատ հետաքրքիր զրույց վարեց դպրոցի սաների հետ։ Իսկ ներկայացումները, երբ որ բեմադրվում են, ես միշտ աշխատում եմ ինչ-որ դերասանների, ռեժիսորների հրավիրել, որից հետո իրենք իրենց կարծիքն են ասում կամ ոգևորում են մեր սաներին, իրենց ինչ-որ մի փոքր փորձով են կիսվում, դա շատ ողջունելի է եւ իրենք իրենց ավելի այսպես մի քիչ վստահ են զգում, որ նմանատիպ մարդիկ կարող են գալ եւ իրենց դիտել թեկուզ այդ փոքրիկ մի տարածքում։ Լինում են այդպիսի հանդիպումներ ու դա շատ կարեւոր է։ Նման դասերի նաև նկատում ենք, որ ներառական կրթություն ունեցող երեխաները նույնպես ընդգրկված են, այն նրանց մասին խոսենք, ինչպես են նրանք կարողանում ընդգրկվել, հեշտ են շրջակա միջավայրի հետ հարմարվում դասերին։ Վերջին շրջանում հենց շատ կարևորություն ենք տալիս ու բոլոր բաժիններում մենք ունենք ներառական խնդիրներով երեխաներ, որոնք գալիս են թատերական բաժնում էլ ունենք, գիտեք, ներառական խնդիրով երեխայի համար այս սոցիումում իրեն այսպես ասած ազատ զգալը դա շատ կարևոր մի բան է։ Ներառական երեխան եւ բարդություններ ունի մնացածի հետ, այսպես խմբում, ասենք, շփվելու եւ նաեւ դա շատ ավելի կարևոր մի բան է մնացած երեխաների համար, որպեսզի իրենք ընդունեն այդ երեխաներին։ Ունենք երեխաներ, շատ նորմալ հաճախում են, դա մի քիչ ուրիշ սպეციფիկա է, մենք նաև վերապատրաստումների ենք գնացել մանկավարժներով, բոլոր բաժինների, այդպիսի մի ծրագիր եղավ մի 2 տարի առաջ, լավ արդյունքների հասնում ենք նմանատիպ երեխաների հետ, ուղղակի պետք է ամեն երեխայի հետ ունենաս առանձնահատուկ վերաբերմունք, դա կապ չունի, որ խմբում 18 հոգի լինեն, եթե կան այդպիսի երեխաներ, դու չես կարող այդ երեխայից պահանջել այն, ինչ որ դու պահանջում ես, ասենք մի ուրիշ երեխայից, բայց որ այդ երեխան պիտի լինի process-ի մեջ, դա պարտադիր է։ Ես այդպես եմ անում, թեկուզ իր փոքր մի ներդրում, ինչքան որ ինքը կկարողանա, արդեն դու գիտես, թե ինքը ինչ հնարավորություններ ունի, ինչ խնդիրներ ունի, ունենք նմանատիպ երեխաներ, նաև վոկալ բաժնում հիանալի արդյունքների են հասնում այդ երեխաները, շատ սիրով հաճախում են, ուսուցիչներն էլ շատ այսպես համբերատար, այս գործում ընդհանրապես ամենակարևոր մի բան է ուսուցչի ու մանկավարժի համար, դա համբերությունն է եւ համբերատար լինել ընդհանուր այդ process-ին եւ ամեն մի երեխային։ Ողջունելի է, որ այդ երեխաները նաև մեր կողքին են եւ հիմա շատ ավելի, այսպես ասած, ուշադրություն են դարձնում նմանատիպ խնդիր ունեցող երեխաների եւ դա իրենց հետագա զարգացման համար շատ լավ արդյունք է տալիս։ Իսկ հասարակությունը ինչ եք նկատում, ինչպես է վերաբերվում։ Օրինակ, հենց դպրոցում սովորող երեխաները ներառական կրթություն ունեցող երեխային ինչպես են վերաբերվում, հեշտ են ընկերանում նրա հետ։ Տեսեք,
շատ տարբեր է։ Օրինակ առաջ դա երևի ավելի այսպես մի քիչ ուրիշ ձև էր դիտե, նաև ծնողների կողմից գուցեև։ Բայց հիմա քանի որ այդ խնդիրը երևի շատ լայնածավ է կամ ավելի այսպես մենք ուշադրություն ենք դարձնում, առաջնային տեղ ենք տալիս, դա ընկալվում է շատ ավելի հարթ։ Իհարկե, դու որպես մանկավարժ պիտի, եթե սա խմբական անհատական դասապրոցեսում, այնտեղ երեխան է, ծնողը եւ ուսուցիչը։ Իրենք այդքանով են այս process-ի մեջ։ Իսկ երբ որ խմբական դասապրոցեսը տարբեր երեխաներ են ու տարբեր մտածողության, տարբեր ընտանիքների, տարբեր աշխարհընկալումով, դու ուղղակի ես երբևիցե նախ չեմ առանձնացնում, ես միշտ ասում եմ, ինքը ուրիշ է։ Ուղղակի մեզ նման, ինքը իր աշխարհ ունի, մեզ նման չի, բայց ինքը մեզ հետ պիտի լինի։ Եվ շատ նորմալ, ես իմ այդ Արտույտ հաթերախմբի սաներից ունեի երեխա, որը երկարատև արդեն աշխատանք ենք տալ, հիանալի մի տղա է, որի հետ աշխատել են բոլոր երեխաները եւ շատ սիրով եւ մեր լավագույն դերասաններից ու ես կարծում եմ, որ այդ տղան ունի մեծ ապագա։ Բացի մասնագետներից նման երեխաների հետ ունեք նաև հոգեբաններով, ովքեր որ աշխատում են հենց դպրոցում։ Չէ, կոնկրետ մեր դպրոցում, ասինքն արվեստի կրթօջախները չունենք հոգեբան, բայց դպրոցներում ունեն հոգեբան եւ իրենք աշխատում են երևի թե նմանատիպ երեխաների հետ։ Նաև խոսենք այն մասին, որ երեխաները սովորաբար գալիս են, ընտրում են, իրենց ուժերը փորձում են տարբեր ոլորտներում փորձել, օրինակ երբ որ ընտրում են դերասանական բաժինը, բայց նրանք հետագայում դերասանական ոլորտում չեն շարունակելու։ Եթե ուղղակի սովորում են, նրանց մոտ նաև ինչն է զարգանում, ինչն է փոխվում ձեր մոտ սովորելուց հետո։ Շատ լավ հարց է, որովհետև ծրագիրը նախատեսված չի նրա համար, որպեսզի իրենք դառնան դերասան, կոնկրետ իմ բաժնի ծրագիրը։ Իրենք սովորում են առաջինը ճանաչել իրենց հասակակիցներին, շփում են սովորում, ավելի լավ են սկսում ճանաչել իրենց մարմինը, մարմնի հնարը, որովհետև դերասանական արվեստը դա ամբողջ իրենց այսպես օրգանիկան է, էլի, մարմինը, իրենց ձայնը, որովհետև երեխա կա գալիս այսքան ձայնով, բայց հետո ինքն էլ է զարմանում, թե ինչպես իր ձայնը վերափոխվեց, իրենց են փորձում, գիտեք, սա թերապիայի պես մի բան է, որ հետագայում որ ոլորտում էլ իրենք լինեն, իրենք կկարողանան նախ նորմալ հաղորդակցվել մեկը մյուսի հետ, դա տալիս է վստահություն։ Թատեր արվեստը ընդհանրապես տալիս է վստահություն եւ շատ-շատ մեծերել։ Ես ունեմ նաեւ 22 տարեկան սան, որը գեղագիտական բաժնում է սովորում, մի հրաշալի աղջիկ, ինքը որ եկել էր, ինքը շատ փակված էր ու այս դասապրոցեսները ինչ որտեղ հոգեբանական տեսանկյունից ես ձեզ ասեմ, ամբողջովին իրեն վստահություն տվեց, ինքը լրիվ ուրիշ տեսանկյունից տեսավ իրան ու ինքը անգամ հիմա զարմացած է շատ բաների վրա, որ այդ տեսանկյունից ինքը իրեն չէր ճանաչում։ Այսինքն յուրաքանչյուր երեխա կարող է իրեն բացահայտել։ Դա արդեն կախված է իր աշխատասիրությունից, իր լրջությունից, որովհետև գիտեք, երեխա կա 5 տարեկան այնքան կազմակերպված է, երեխա էլ կա, ասենք, կարող է 15 տարեկան լինի եւ դեռ ինքն էլ չի իմանա, թե ինքը ինչ է ուզում այս կյանքից։ Դրանք ինքան տարբեր են իրենք, տարբեր են, ամեն մեկի հետ յուրահատուկ մոտեցում է պետք, բայց այն որ կոնկրետ մենակ դեպի թատերարվեստի մասին չխոսենք, առհասարակ արվեստի բոլոր ճյուղերը այդ հնարավորությունը իրենց տալիս է, որպեսզի իրենք իրենց ավելի լավ սկսեն ճանաչել։ Նույն հարվածային գործիքներ, եթե հաճախում ես, այնտեղ էլ կա շատ sense առանձնահատուկ մի բան, որ երեխան այդ ամենի միջոցով սկսում է այդ ռիթմը, ինքը միջև չգիտեր, որ ինքը կարող է այդպիսի ռիթմի զգացողություն ունի, կամ ասենք թեկուզ վոկալ երգեցողության բաժնում, որ ինքը կարող է այդպես արվեստը ընդհանրապես արվեստի բոլոր ճյուղերը, կերպ արվեստ, իր ամբողջ ներքնաշխարհը ինքը բերում է եւ տեսնում է կտավի վրա, ինքն էլ կարող է զարմանալ, որ ես այսպես նկարել գիտեի։ Բոլորովին վերջերս այդ նկարելու հետ ասեմ, մենք մի ներկայացում ենք անում խմբի հետ, ես հանձնարարություն եմ տվել, որպեսզի այդ բոլոր պատմությունների մեջի հերոսները իրենք նկարեն ու պարտադիր չի, որովհետև իրանք նկարչական բաժնում չեն սովորում, ով ոնց ինձ հետաքրքիր էր, ով ոնց կպատկերի։ Եվ ես բացահայտեցի այդ երեխաների մեջ նաև նկարելու ունակություն, հասկանում եք, այսինքն իրենք կարող է չենք, ասում եմ, բայց մենք լավ չենք նկարում, ասում եմ, ինձ կարևոր չի այդ նկարելը։ Ես ուզում եմ տեսնել դուք ոնց եք ձեր այդ պատկերած կարդացածը պատկերում նաև թղթի վրա,
որից մենք հետո պիտի աֆիշա սարքենք, էլի, սենց դրա համար է։ Այսպես, չգիտեմ, ես շատ եմ կարևորում արվեստի դերը երեխաների զարգացման մեջ, ու կարևոր է, որ ծնողը անպայման երեխային որ գործիքին էլ կուզի կիթառ, կուզի, չգիտեմ, հարվածային որևիցե մի գործիքի, լարային գործիք, ցավոք սրտի այսօր մենք ունենք մի խնդիր, որ մեր ազգային նվագարանները քիչ են, այսպես ասեմ, երեխաներ հաճախում հենց այդ գործիքների եւ դպրոցը շատ մեծ այսպես եռանդով է աշխատում, որ հենց երեխային սերմանի այդ ազգային նվագարանների այդ գործիքներին, որ ասենք Քամանչանա, նույն մեր թառը, ուդը, այնտեղ սանթուր, կանուն գալիս են էլի, որպեսզի այս գործիքները նույնպես կարողանան էլի երեխաներ տիրապետել ու ունենանք մասնագետներ։ Մարիա ջան, ինչպես նշեցիք, որ երեխաներ կան, որ ձայնը ցածր է, բայց գալիս են սովորում, մեկ է իրենք էլ չեն նկատում, թե ոնց է ձայնը փոխվում, բարձրանում, այսինքն կարող ենք ասել, որ նաև անհատական դասընթացներ նույնպես ձեզ մոտ կան, եթե ինչ-որ խնդրով կա, կարող են գալ եւ հենց այդ խնդրով դիմեն եւ աշխատեն անհատական։ Անհատական այդպիսի դասընթացներ չէ, բայց եթե գեղագիտական բաժնում սովորում է ու տարիքային ինքը խմբայնում չէ, ժամի առումով հնարավոր է, որ մենք ունենանք գեղագիտական բաժնում, այդպես իր հետ բեմական խոսք, բեմ շարժում, այսինքն աշխատենք։ Բայց դեռ այդպեսին տես չունենք, էլ անհատական։ Իսկ կան բաժիններ, որ դեռ ներառված չեն արվեստի դպրոցում եւ մոտ ապագայում նույնպես կներառվեն։ Արվեստի այլ բաժիններ։ Չգիտեմ ճիշտն ասած, բայց բոլոր արվեստի դպրոցներում այն բաժինները, որ ես նշեցի, այդ բաժինները կան։ Եվ նաև ունենք շատ հրաշալի երգչախումբ դպրոցում, եւ մեծերի եւ փոքրերի, եւ երգչախմբի դերը նույնպես շատ կարեւոր է ամբողջ իրենց սովորելու ընթացքում, որպեսզի իրենք կարողանան ճիշտ երգել, հաճախել այդ խմբային հնչողությունները իրանց զարգացնում է եւ երգչախումբը որպես առարկա առաջնային տեղում է դպրոցում, համերգներով նույնպես իրենք էլ են տարբեր տեղեր մասնակցում, նաեւ փառատոների են մասնակցում, էլի լավ արդյունք են գրավել, այսպես։ Իսկ մոտ ապագայում այս տարի ինչ նոր միջոցառումներ, համերգներ, ներկայացումներ են սպասվում։ Մենք հենց վաղը ունենք մի ստուգատես, այսպիսի թատերական բաժնի հետ կապված, կրթության նախարարությունն է, դա ուրեմն առաջին փուլը մենք անցել ենք, վաղը երկրորդ փուլն է, մասնակցելու ենք թատերական մեր ներկայացման, բայց ոչ ամբողջական ներկայացումն ենք ցուցադրելու, այլ ընդամենը 10 րոպե, 50 րոպեանոց ներկայացումից, ուղղակի որպեսզի այնտեղ ներկայացնենք, թե ինչպես է անցնում մեր դասապրոցեսը, այսինքն ուշադրություն են դարձնում բեմական խոսքին, բեմական կեցվածքին, բեմ շարժում, ռիթմիկա, այսպես, վաղը տեսնենք, թե ինչ կլինի, դեռ չգիտեմ, այնպես որ վաղը ունենք այդպիսի մի մրցույթի նման մի բան, իսկ մոտ ապագայում համերգներ շատ ենք ունենում, տարբեր, ասենք, բաժինների, կարծում եմ, որ կունենանք եւ երեխաները կկարողանան իրենց էլի դրսեւորել, նոր պլաններ ունենք, նոր ներկայացումներ, ինչ որ այսպեսի ասած ոնց որ process-ում ենք, ուզում ենք Ենգիբարյանի մասին անդրադարձանել Լեոնիդ Ենգիբարյանի եւ այսպես պոեզիայի թատրոն այդ ժանրում մի ներկայացում ենք անում, որը իդեպ մեր թատերախումբը Ալսաներ մինչև COVID-ներ մենք այդ ներկայացումը բեմադրեցինք, մասնակցեցինք փառատոնի, բայց այդ ցաները արդեն ավարտել են։ Հիմա ոնց որ իրենց այդ նախորդող սերունդն է, եւ ես անդրադարձա կրկին այս գործին, որովհետեւ շատ եմ կարեւորում Ենգիբարյանի ստեղծագործությունները, ամեն մեկը մի ուսուցողական ինչ որ sense ազդեցություն ունեն իրենց վրա եւ իրենք շատ հետաքրքրված են այս ամենով։ Տեսնենք թե ինչ կստացվի, process-ում ենք։ Իսկ եթե ցանկանում են ընդունելությունը արդեն հաջորդ տարի, եթե այս տարի նույնպես կարող են դասերին միանալ։ Այս տարի նույնպես կարող են միանալ, բայց գեղագիտական բաժին կընդունվեն արդեն սեպտեմբերից հիմնական բաժնում կուսուցան։ Նույն բանն է, այսինքն դասապրոցեսը նույն էտապներով է անցնում, ուղղակի քանի որ իրենք արդեն ուշացրել են, կընդունվեն որոշ առարկաներ ուղղակի գեղագիտական բաժին, որ ընդունվում են, իրենք չեն ասում, հիմնականում նոր կանցնեն։
Շնորհակալ եմ շատ Մարիա ջան, հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր զրուցում ենք Երևանի Կոստանդին Օրբելյանի անվան արվեստի դպրոցի թատերական բաժնի ղեկավար Մարիա Գասպարյանի հետ։ Այս պահին առաջարկում եմ դիտենք տեսահոլովակ, վերադառնանք եւ շարունակենք հաղորդումը։ Հարգելիներս, հիմա հերթը օգտակար խորհուրդներին է եւ ամենակարևորի առողջության մասին ենք խոսելու եւ այսօր անդրադառնալու ենք մագնիումի մասին։ Մագնիումը բազմաթիվ քիմիական գործընթացների է մասնակցում եւ կարևոր դեր ունի օրգանիզմում։ Այս տարի անբավարար մակարդակի դեպքում օրգանիզմում կարող են մի շարք խնդիրներ նկատվել։ Այս տարը հատկապես կարևոր է մկանային համակարգի, սրտի, երիկամների առողջության համար։ Եթե մշտապես հոգնածություն եք զգում, նկատվում է սրտի աշխատանքի խանգարումներ, ձգումներ եւ մկանային ցավեր, ապա ամենայն հավանականությամբ օրգանիզմին չի բավականացնում մագնիումի մակարդակը։ Մագնիումը մասնակցում է նյութափոխանակության համակարգի աշխատանքի, նպաստում է սպիտակուցների, ճարպերի եւ ածխաջրերի մասնատմանը։ Այս տարը նպաստում է նաեւ էներգիայի արտադրմանը։ Մագնիումն անհրաժեշտ է նաեւ կենտրոնական նյարդային համակարգի աշխատանքի համար։ Այն նաեւ շատ կարեւոր է եղունգների, ոսկրերի եւ մազերի ամրության համար։ Մագնիումի անբավարար մակարդակի առաջին նշաններն են ախորժակի անկումը, գլխացավը, սրտխառնոցը, թուլությունը եւ հոգնածությունը։ Նորմայից մագնիումի մակարդակի նվազումը կանխելու համար հարկավոր է ուշադրություն դարձնել սննդակարգին, այն ներառելով մթերքներով, որոնք հարուստ են մագնիումով, օրինակ՝ սպանախով, ճակնդեղով, դառը շոկոլադով, դդմի չորացած սերմերով, նուշով, ավոկադոյով եւ դառը շոկոլադով։ Հաճախակի ալկոհոլի օգտագործման դեպքում վիտամին D-ն ամբողջությամբ չի յուրացվում, իսկ մագնիումի յուրացման համար շատ կարևոր է վիտամին D-ի բավարար մակարդակը օրգանիզմում։ Դրա համար մասնագետները խորհուրդ են տալիս ալկոհոլի օգտագործումը չչարաշահել։ Չափից շատ շաքար օգտագործելու դեպքում եւս մագնիումն ամբողջությամբ չի յուրացվում եւ արագ դուրս է բերվում օրգանիզմից։ Մագնիումի դուրսբերմանը նպաստում է նաեւ սուրճի, հակաբիոտիկների, միզամուկների օգտագործումը։ Եթե նկատում եք մագնիումի անբավարար մակարդակի բնորոշ նշաններ, ապա անհրաժեշտ է անպայման դիմել մասնագետի։ Իսկ եթե կա երկիր, որտեղ հազարամյակների պատմությունը, մշակույթը, ճարտարապետությունը, կրոնները եւ բնության բազմազանությունը այդքան հմայիչ համադրված են, ուրեմն դա Հնդկաստանն է։ Այն հրաշալի երկիր է, լի խորհրդավոր տաճարներով, ոսկեզօծ պալատներով եւ անզուգական հյուրասիրությամբ։ Եկեք միասին բացահայտենք Հնդկաստանը այս պահին։ Հնդկաստանը պետություն է Հարավային Ասիայում, Հիմալայներից հարավ ընկած տարածքում, մայրաքաղաքը Նյու Դելին։ Երկիրը սահմանակից է Պակիստանին, Չինաստանին, Նեպալին, Բանգլադեշին եւ Բիրմային։ Տարածքը կազմում է շուրջ 3.3 միլիոն կիլոմետր քառակուսի, իսկ բնակչությունը գերազանցում է 1.25 միլիարդը, ինչը այն դարձնում է աշխարհի ամենաբազմամարդ երկրներից մեկը։ Հնդկաստանի անունը սերտորեն կապված է Իդոնիս գետի հետ, որի հովտով հնդիկները ցամաքային կապ են պահպանել առաջավոր Ասիայի երկրների, հատկապես իրենց անմիջական հարևանի Իրանի հետ։ Իդոնիս սանսկրիտերեն կոչվում է Սինդհու, որը հինդ պարսիկներին է անցել հինդ ձևով։ Հենց պարսիկներն են իրենց հարևան երկիրը կոչել են Հինդուստան, այսինքն Իդոնիս գետի երկիր։ Հնդկաստանը արևմուտքից ողողվում է Արաբական ծովի, արևելքից Բենգալյան ծովի ջրերով։ Հնդստան թերակղզու մեծ մասը զբաղեցնում է Դեկանի սարահարթը, հյուսիսում Իդոնիս Գանգեսյան դաշտավայրը եւ երկրագնդի ամենաբարձր լեռները՝ Հիմալայները։ Հնդկաստանի միջին մասով անցնում է հյուսիսային արևադարձը, որը երկիրը բաժանում է մոտավորապես 2 հավասար մասերի։ Հետևապես Հնդկաստանի կեսը գտնվում է տաք գոտում, իսկ մյուս մասը մերձարևադարձներում։ Հնդկաստանը Ասիայի մնացած մասերից անջատված է լեռնային պարսպով եւ հյուսիսային ցուրտ հոսանքները այնտեղ մուտք չեն գործում, որի հետևանքով Հնդկաստանի հյուսիսային մասերում օդի տարեկան միջին ջերմաստիճանը 5 աստիճանով ավելի բարձր է, քան աշխարհագրական նույն լայնությունների վրա գտնվող երկրները։ Ընդհանուր առմամբ Հնդկաստանի կլիման ամենուրեք տաք է։ Երկրում գյուղատնտեսության առաջատար ուղղությունը հողագործությունն է։ Աշխարհում առաջ
առաջնակարգ տեղ է գրավում թեյի, շաքարեղեգի, գետնանուշի, բամբակի արտադրությամբ, աճեցնում է նաև սուրճ, ծխախոտ, կոկոսյան արմավենի և համեմունքներ։ Արդյունաբերության մեջ գերակշռում է նաև թեթև և սննդի արդյունաբերությունը։ Արդյունահանում են ածուխ, երկաթ և մանգանի հանքանյութեր։ Հնդկաստանում մեծ համբավ են վայելում Աշոկայի կայսրության հնությունները, Սարնահատում, Էլորայի և Աջանդայի բուդդայական ժայռակերտ տաճարները Արունկաբադից ոչ հեռու հարավում։ Բուդդայականների ու հինդուիստների կերտած կոթողները ավելի քան 2000 տարվա պատմություն ունեն։ Իսկ եթե այս ամենին ավելացնենք հանրահայտ հնդկական ֆիլմերի կախարդանքը, ապա անմիջապես պարզ է դառնում, որ այս երկիրը պետք է լինի զբոսաշրջության ամենաֆավորիտային երկրների շարքում։ Հնդկաստանը մի երկիր է, որը չես կարող ամբողջությամբ բացահայտել մեկ այցով։ Այստեղ ամեն անկյուն մի նոր պատմություն է, իսկ յուրաքանչյուր տաճար մի նոր գաղտնիք։ Դեի, սիրելի հեռուստադիտողներ, ձեզ հրաժեշտ եմ տալիս այսօր, մաղթելով հաճելի օրվա շարունակություն, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք վաղը։